Ծարիմ սիրասուն, աղերսում եմ քեզ, թխրուն մարմնի թողում ամրանա, մարմինս տկար է, էլ ես ուշ չունեմ, որդուշ շիրիմին դու ընկեր մնա, նա էլ պարտք ուներ աշխարի ծովին, քոմաքուրի ջին չոքուց մարմնից, տուն ու հայրենին նա այնքան սիրեց, մուրազը սրտում կյանքը նվիրեց. Անդարման ցավը ինձ բաժին հասավ, մայրական ոգին դարձել է անճար, որդու շիրիմին քեզ հող եմ տալիս, սնվիր նրանից, ապրիր դարեդար, մինուճարից եմ քո մեջ ես փնտրում, կրակով լցված աչքերը նրան շիրիմը գրկիր քո արմատներով, թխրուն ցողունդ իմ որդին դառնա, սնվիր նրանից, դարձիր սլացիկ, հասակը թարնի ամպերի փեշին, արև, անձրև, լույս, անգամ ծիածան պտտվեն ձեր շուրջ, ձեզնով հիանան, որդուս մարմնի ջերմությամբ լցվիր, ուզում եմ քեզնով փարվել ես նրան, ծարիմ սիրասուն, որդուս եմ տալիս, լոք մի պահանջով, նմանվես նրան։